Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, եթերում օր լրատվականի հիմնական թողարկումն է և այսօր ծրագրում։ Թշնամին Արցախի ուղղությամբ ականանետ է կիրառել, Հասանովն էլ իր ենթականերին հրահանգել է պատրաստ լինել կանխել սադրանքները, իրավիճակը մնում է պայթունավտանք։ Շարունակվում են երկրի ղեկավարի նախաձեռնած հանդիպումները։ Շաբաթվա ընթացքում նախագահ Հարությունյանը մի շարք կոլեկտիվների ու կազմակերպությունների ներկայացուցիչների հետ է հանդիպել։ Հանրապետությունում թթի բերքահավաքը շարունակվում է։ Բերքից դժգոհ չեն, մտավախությունները մթերման հետ են կապված։ Այսօր ադրբեջանական կողմը շփման գծի հարավարեմտյան ուղությամբ խախտել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենք և ականանետ։ Ժամը 12:20-ի սահմաններում ադրբեջանական կողմը 60 մմ տրամաչափի ականանետից երեկական է արձակել պաշտպանության բանակի դիրքերից մեկի ուղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Հրադադարի խախտման մասին հաղորդվել է Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումներն այսօր պարբերաբար կրակ են բացել Արցախի Հանրապետության Շուշիի և Ասկերանի շրջանների օկուպացված տարածներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատեղեկատվությունն է։ Այս մասին հայտնում է Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը փորձելով հիմնավորել իր ստորաբաժանումների կողմից հրադադարի ռեժիմի յուրաքանչյուր օր արձանագրվող խախտումները, շարունակում է խեղաթյուրել իրականությունը, հերթական անգամ հայտարարելով Մարտակերտի, Մարտունու, Ասկերանի և Շուշիի ուղությամբ իբրև թե իրականացվող ինժեներական աշխատանքները խափանելու մասին, ասված է հաղորդագրությունում։ 3:22:50-ին ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից կրակ են բացել Կախախնի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, կիրառելով նաև ականանետ։ Հայկական կողմում տուժածներ չկան, հայտնում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը հրահանգել է իր ենթականերին, մեջբերում է. Ցանկացած պահի պատրաստ լինել առանց հապաղման և վճռականորեն կանխել հակառակորդի հնարավոր սադրանքները, մեջբերման ավարտ։ Այս մասին նա հայտարարել է այսօր անցկացված խորհրդակցության ժամանակ, որին մասնակցել է ադրբեջանի զինված ուժերի հրամանատարական կազմը։ Խորհրդակցությունը հրավիրվել էր ադրբեջանական բանակի ցամաքային ուժերի վերջին հրամանատարաշտաբային զորավարժությունների արդյունքներն ամփոփելու նպատակով։ Զորախաղերը ընթանում են 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում օկուպացված տարածքներում։ Որոշ փորձագետներ Հասանովի այս հայտարարությունը Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի արտգործնախարարների չեղարկված հանդիպման ֆոնին համարում են Բաքվի կողմից նոր սադրանքների հիմք։ Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը շարունակում է հանդիպումները հանրության տարբեր շրջանակների ներկայացուցիչների, հասարակական կազմակերպությունների անդամների, պետական կառավարման համակարգի աշխատակիցների հետ։ Անցած շաբաթվա ընթացքում նախագահ Հարությունյանը հանդիպել է պետական և ոչ պետական բուհերի, գիտական և ուսանողական խորհուրդների, մարզական կառույցների ներկայացուցիչների, առողջապահության, քաղաքաշինության, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների բնագավառների աշխատակիցների, հանրային խորհրդի անդամների հետ։ Հանդիպումների ընթացքում նախագահը մեկնաբանել է մայիսի 23-ի իր ուղերձի դրույթները, ներկայացրել Արցախի շուրջ ռազմաքաղաքական իրավիճակը և ձևակերպել ներքին ու արտաքին մարտահրավերներին դիմակայելուն ուղված անելիքները։ Փաշինյան-Պուտին հերթական հանդիպմանը հաջորդած մեկ օրվա ընթացքում լրացուցիչ մանրամասներ չհրապարակվեցին։ Մոսկվան և Երևանը բավարարվեցին նախորդային տարածած տեղեկություններով։ Ըստ դրանց քննարկվող թեմաներում հավելումներ չկան։ Օրակարգում հարցերի այն շրջանակն է, որի շուրջ արդեն մոտ 3 տարի ընթանում են բանակցությունները։ Սոչիում 3 կայացել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Մենք պարբերաբար հանդիպում ենք, շատ ուրախ եմ այսօրվա միջոցառումների շրջանակում եւս մեկ անգամ խոսել երկկողմ հարաբերությունների ընթացիկ իրավիճակի և տարածաշրջանային հարցերի շուրջ, որոնց մասին մենք մանրամասն խոսել ենք նախորդ հանդիպման ընթացքում, ասել է Պուտինը։ Նիկոլ Փաշինյանը հանդիպման ընթացքում բարձրացրել է նաև ռուսական խաղաղապահների պատասխանատվության գոտում Լեռնային Ղարաբաղում իրավիճակի թեման։ Լեռնային Ղարաբաղում արդեն մի քանի ամիս չկա գազ և էլեկտրաէներգիա։ Լաչինի միջանցքում իրավիճակը շարունակում է մնալ բավականին լարված։ Իմիջայլոց պետք է ընդգծեմ, որ այժմ մթերքների մատակարարումները Լեռնային Ղարաբաղ իրականացվում է ռուսական խաղաղապահների աջակցությամբ։ Դա սահմանափակ քանակի մթերքներ են, նշել է Հայաստանի Հանրապետության վարչապետը, հավելելով, որ հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղում շարունակվում է։ Նինա Հայրապետյան, օր լրատվական։
Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան անդրադարձել է Եվրոպական միության միջնորդությանը հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցում։ Նշենք, հայ-ադրբեջանական հարաբերություններում Եվրամիության միջնորդության բացարձակ քաղաքականացված ու պատեհապաշտական բնույթը, որում շեշտը դրված է ոչ թե կայունացմանը նպաստելու, այլ գաղափարախոսության ու Ռուսաստանին դուրս մղելու ցանկության վրա։ Կոնկրետ օրինակներից է Հայաստանում Եվրամիության առաքելության գործունեության քիչ տեսանելի արդյունքները, ասել է Զախարովան, պատասխանելով հարցին, կապված Բելգրադի և Պրիշտինայի միջև երկխոսության հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչի վերջին հայտարարության հետ։ Վերահսկողությունը համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ից 10-ի Եռակողմ հայտարարության քաղաքացիների տրանսպորտային միջոցների և բեռների անարգել տեղաշարժը կազմակերպելու նպատակով կիրականացվի Ռուսաստանի անվտանգության Դաշնային ծառայության սահմանապահ ծառայության կողմից։ Այս մասին Մոսկվա-Բաքու կայքին ասել է Ադրբեջանի վարչապետ Շահին Մուստաֆաևը։ Կապահովեն ինչպես ուղևորափոխադրումներ, այնպես էլ բեռնափոխադրումներ, ասել է նա։ Հունիսի 5-ից 8-ը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում նախագահությամբ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի տեղի է ունեցել Գերագույն հոգևոր խորհրդի ժողովը։ Հայաստանում եւ Արցախում ստեղծված կացության վերաբերյալ զեկույցներով հանդես են եկել Արցախի արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանը եւ Գերագույն հոգևոր խորհրդի անդամ Գևորգ Դանելյանը։ Հայրապետի հորդորով եւ ջանքերով Մայրաթորի աշխարհասփյուռ թեմերի գործուն մասնակցությամբ շրջափակման մեջ գտնվող Արցախին տրամադրվել է 360 տոննա մարդասիրական օգնություն։ Աջակցությունը կլինի շարունակական։ Գերագույն հոգևոր խորհուրդն իր զորակցությունն է հայտնել Արցախի ժողովրդին ու իշխանություններին, արձանագրելով նաև, որ Արցախի ժողովրդի ազատ ու անկախ ապրելու արդար իրավունքը պաշտպանություն պիտի գտնի համազգային բոլոր շրջանակներում։ Արցախի Հանրապետության սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարությունից էլ հայտնում են շրջափակման սոցիալ-տնտեսական հետևանքների մեղմացման 8-րդ միջոցառման առցանց դիմումների ընդունման գործընթացը մեկնարկելու մասին։ Միջոցառման շրջանակներում Արցախի Հանրապետությունում փաստացի բնակվող անձանց կտրամադրվի 40,000 դրամի չափով միանվագ դրամական աջակցում, բացառությամբ 2023 թվականի մայիսի 1-ի դրությամբ աշխատող անձանց և զինծառայողների։ Նախարարությունը հորդորում է մինչև առցանց դիմում հայտագրելը նախորոք ծանոթանալ դիմումի լրացման ուղեցույցին։ Մեկնարկել է շրջափակման սոցիալ-տնտեսական հետևանքների մեղմացման 8-րդ միջոցառման շահառուների առցանց դիմումների գրանցման գործընթացը։ 40,000 ՀՀ դրամի չափով միանվագ օգնություն է տրամադրվում մայիսի 1-ի դրությամբ չաշխատող Արցախի Հանրապետությունում փաստացի գտնվող բոլոր անձանց։ Արցանց դիմում ներկայացնելու նպատակով անհրաժեշտ է մոտ գործել Արցախի Հանրապետության սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարության պաշտոնական կայքէջ, ընտրել աջակցության միջոցառումների արցանց դիմումներ պատուհանը, մոտ գործել համապատասխան ծրագրային միջավայր և լրացնել պահանջվող տվյալները։ Դիմում լրացնելու անհրաժեշտություն չունեն բնակարանային ապահովման կարիքի նպատակով աջակցություն ստացող, ամենամսյա աջակցություն ստացող անձինք, ինչպես նաև կենսաթոշակառուները և ամենամսյա պարգևավճար ստացող անձինք։ Դիմում չեն լրացնում նաև շրջաններում բնակվող անձինք բացառությամբ շրջկենտրոնների։ Ծրագրի շահառու են հանդիսանում նաև մինչև 18 տարին չլրացածները։ Աշխատող կամ զինծառայության մեջ գտնվող և ծրագրի շահառու չհանդիսացող անձինք կարող են առցանց եղանակով հայտագրել իրենց չափահաս երեխաներին։ Շրջաններում բնակվող անձինք իրենց օգնությունը կստանան Արցախփոստի բաժանմունքների միջոցով կանխիկ եղանակով։ Մնացած բոլոր շահառուները կստանան այն միջոցով, որոնք որ իրենք նշել են արդեն հայտագրման մեջ։ Արցանց դիմում ներկայացնելու հնարավորություն չունեցող անձինք, ինչպես նաև այն քաղաքացիները, որոնց տվյալները բացակայում են համակարգում, կարող են պահանջվող փաստաթղթերով ներկայանալ նախարարության համապատասխան ստորաբաժանումներ։ Վեհանուշով Սեփյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։ Արցախի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեն հայտնում է, որ մեկնարկել է Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության շրջափակման հետևանքով տնտեսության տուժած ոլորտներում գործունեություն իրականացնողներին սոցիալ-տնտեսական հետևանքների մեղմացման 7-րդ միջոցառմամբ սահմանված միանվագ դրամաշնոր և միանվագ դրամական աջակցություն տրամադրելու գործընթացը։ 2023 թվականի հունիսի 9-ի դրությամբ միանվագ դրամաշնոր և միանվագ դրամական աջակցության միջոցառումների շահառու 943 տնտեսվարող սուբյեկտներին փոխանցվել է
փոխանցվել է շուրջ 360 միլիոն դրամ։ Նշված գումարից 278 միլիոն դրամը տրամադրվել է միանվագ դրամաշնորի միջոցառման շրջանակում գործատուների կողմից 2194 վարձու աշխատողներին վճարված եկամուտների, պահված հարկերի ու սոցիալական վճարների գումարների փոխհատուցման նպատակով։ Այն շահառուները, որոնք միանվագ դրամական աջակցության ստացման եղանակը նշել են կանխիկ, աջակցության գումարը կարող են ստանալ անձը հաստատող փաստաթղթով, ներկայանալով Արցախ բանկի, Արցախի հանրապետությունում գործող ցանկացած մասնաճյուղ։ Արցախում թթի բերքահավաքը շարունակվում է, բերքատվությունը բարձր է, գյուղացիները չեն դժգոհում։ Իրացման հետ են կապված դժգոհությունները։ Խոշոր մթերողներն այս տարի պասիվ են, բերքահավաքի կազմակերպմանը խանգարում են նաև շրջափակման պարտադրած դժվարությունները։ Սակայն ամեն դեպքում բերքը ծառին չեն թողնի, հույս ունեն խոշոր մթերողների պասիվությունը փոքր մթերողների ակտիվությամբ կփոխատուցվի, բերքի մի մասն էլ նախատեսում են սեփական ուժերով վերամշակել։ Թթի համար բարի նպաստ տարի է, բերքն առատ է, քաղցրության մակարդակն էլ բարձր։ Քաղցրությունը հա լավ է, շատ լավ է, նայած էլ այմի տրում է, շատ լավ է, ստարի բերքը շատ է լավ, ստկարկոտ չի եկալ, ախր միշտ մի պատճառել էլ չի խնգարող, բերքն է շատ լավ տրել է։ Գյուղացիները սակայն լուրջ խնդիր ունեն, բերքը չեն կարողանում իրացնել։ Ամարասի հովտում թթի բերքահավաքի եռուն ժամանակաշրջանն է, սակայն թութ թափողները հատուկ են դեն, շրջափակման հետևանքն է։ Լավ տրանսպորտի հարցը, հետո շուկա չկա։ Մի քանի տարի առաջ Արցախական մեր գյուղում բացել էր թթի հավաքման կետ, դե հիմա հետելա փակվել։ Նախորդ տարի այգ ետերերը թթի բերքի իրացման հետ կապված խնդիր չեն ունեցել։ Բերքն ընդունվում էր 140-ից 150 դրամով կիլոգրամի դիմաց։ Այս տարի պատկերն այլ է, կտրուկն ու վազել է մթերումը, գնելիս էլ առաջարկում են 70 դրամ։ Լավ առաքաչիս հալի, հետագայում կարիս խմիս, լեհացախիս, տա ուրիշ պեն, բայց 70 դրամը տա շատ, ասում հաշեվա բերքը տեն ես ասում լի, մի մարդ չտուսկյամ կյա ասե, այդ բերքը ես երիմոնում 150 դրաման կամ 120 դրաման, վեր մարդիկ շահագրգռված կյան ես ծառերը թափին, թողեմ ես բերքը ծառը իրան։ Բերքն առատ է, բայց բերքահավաքը պասիվ է ընթանում, թթի բերքահավաք կազմակերպելը գյուղացիների համար այս տարի դժվար է, իրացումից բացի շրջափակումը բազմաթիվ խոչընդոտներ է ստեղծել, դիզվառելիքի պակասը նույնպես բացասական է ազդում բերքահավաքի կազմակերպմանը։ Աշխատող ձեռքը ելապես, ավիա գործն որ մենակ չես կարա աշխատանք, թիմային աշխատանք պետք։ Մեկ էլ այդ վառելիքի հարցը, որ շատ է խերջացնում մարդկանց։ Լավ կլինի, որ պետությունը ինչ-որ ձևով ընդառաջեր ժողովրդին։ Մենակ որ ցույց չի, տարբեր բաներ կա, խաղողն է, այդ է։ Եվ մյուս բանջարաբոստանը է կուլտուրաներ։ Հուսադրողն այն է, որ այս տարի տնական թթի օղին դոշաբն ու չամի չկավելանա։ Խոշոր մթերողների պասիվությանը զուգահեռ ակտիվացել են քիչ քանակով մթերողները։ Գենադի Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական։ Մեսրոպ Մաշտոց համալսարանն էլ անցնող ուսումնական տարի է ամփոփել։ Շարունակվող շրջափակումը բուհի համար որոշակի խնդիրներ ստեղծել են, բայց նաև աշխատելու նոր ուղություններ են ուրվագծել։ Շարունակելու են նոր մարտահրավերները հաշվի առնելով։ Սոցիալական աշխատանք մասնագիտության մագիստրոսական ծրագրի շրջանակում Մեսրոպ Մաշտոց համալսարանն այս տարի թողարկել է շրջանավարտների առաջին խումբը։ Մեր առջև խնդիր էր դրված, որպեսզի պատրաստենք սոցիոլոգներ, և մենք կարճ ժամանակահատվածում կարողացել ենք այդ խնդիրը լուծել։ Արդյունքում այս տարի սոցիալական աշխատանք մասնագիտությամբ մագիստրոսական ծրագրի շրջանակում թողարկել ենք 18 շրջանավարտ։ Ուսանողները ներկայացրել են ավարտական հետազոտական աշխատանքներ, որոնցից յուրաքանչյուրն ուղղված էր Արցախի տարբեր հիմնախնդիրների ուսումնասիրմանն ու վերհանված խնդիրների լուծման ուղղությամբ առաջարկություններ ներկայացնելուն։ Մեսրոպ Մաշտոց համալսարանի տարվա կարևոր ձեռքբերումների շարքում ինստիտուցիոնալ հավատարմագրումն է 4 տարի ժամկետով։ Բուհին ինստիտուցիոնալ հավատարմագրում շնորհելու համար համապատասխան փորձագետները հանդիպումներ են ունեցել համալսարանի պրոֆեսորադասախոսական կազմի, ինքնավերլուծություն իրականացրած խմբի, որակի ապահովման մասնագետների, ամբիոների վարիչների, ուսանողների ու շրջանավարտների գործատուների հետ։ Խումբը իրականացրել է փաստաթղթերի ուսումնասիրություն, ռեսուրսների դիտարկում, դասալսումներ, ինչպես նաև դիտարկել ուսանողի գնահատումը։ Ինստիտուցիոնալ հավատարմագրման գործընթացն իրականացվել է 3 հաջորդական փուլով, և մենք արդյունքում հաջողություն ենք գրանցել։
Հատկապես 2020 թվականի պատերազմից հետո Արցախում սոցիալական ոլորտի մասնագետների պահանջարկն աճել է։ Անցնող ուստարին բնութագրող ցուցանիշները բուհի պրոռեկտորն է ներկայացնում։ Մենք թողարկեցինք 154 շրջանավարտ և 154-ից 57-ը մագիստրատուրայի շրջանավարտներն էին։ Մեր բոլոր ուսանողները պաշտպանել են ավարտական աշխատանքներ։ Ավարտական աշխատանքների միջոցով ուսանողները կարողանում են ի ցույց հանել իրենց 4-5 տարիների կատարած աշխատանքները։ Ի տարբերություն նախորդ ուսումնական տարվա Մեսրոպ Մաշտոց համալսարանում այս տարի կարմիր դիպլոմի հավակնորդների թիվն աճել է։ Ուս տարվա ընթացքում բուհում կազմակերպվել են մի շարք գիտաժողովներ, գլոր սեղաններ, հանդիպումներ։ Ալիսա Բաղդասարյանի համոզմամբ դրանք ուսանողներին, հետբոհական շարունակական կրթություն ստացողներին և գիտահետազոտական աշխատանքներում ներգրաված երիտասարդներին միավորում են, ինչպես նաև սովորողների ստեղծագործական ներուժը բացահայտում և զարգացնում։ Նոր ուսումնականին ընդառաջ բուհում համալրում են սպասում, դիմորդների նախասիրությունը չի փոխվել։ Իրավագիտությունն է, որ ուսանողների քանակով բարձր է, կովկասագիտությունը, տարական մանկավարժություն և մեթոդիկա, հատկապես այս մասնագիտություններում, որ այսպես ընդգծված ավելի աճ կա ուսանողների, անշուշտ սոցիալական աշխատանք մասնագիտությունը 2023-24 ուսումնական տարվա համար մենք նախատեսել ենք բակալավրի համար 11 մասնագիտություն, իսկ մագիստրատուրայի համար 14 մասնագիտություն։ Մագիստրատուրայի համար փաստաթղթերի ընդունման վերջնաժամկետը օգոստոսի 21-ն է, բակալավրիատի առկա բաժնի համար օգոստոսի 15-ը։ Վեհանուշ Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։ Ստեփանակերտում 3 հունիս մեկյան տրամադրություններ։ Մենք ենք մեր սարերը հուշակոթողի հարակից տարածքում, հազարավոր երեխաներ հավաքվել են մասնակցելու մշակութաժամանցային միջոցառմանը։ Այն նախաձեռնել է Արարիչ բարեգործական հիմնադրամը, փորձելով շրջափակված Արցախի փոքրիկներին ուրախություն պարգևել և ցույց տալ, որ աշխարի բոլոր երեխաները պետք է պաշտպանված լինեն։ Խաղաղություն, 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 սա է մաղթանքը, որ հնչեցրել են բոլոր երեխաները։ Արցախի Հանրապետության օր ներքով ուտերունական աղոթքով է մեկնարկում երեխաների պաշտպանության միջազգային օրվան նվիրված տոնական միջոցառումը։ Փոքրիկ Արարողը, խորագիրը կրող մշակութաժամանցային միջոցառումը նախաձեռնել է Արարիչ բարեգործական հիմնադրամը։ Փոքրինչ ուշացած, բայց ամփոփող ասելիքով ու ծրագրով փորձել են երեխաների օրը տոն դարձնել։ Շրջափակված Արցախից մեր երեխաները կոչ անեն միջազգային հանրությանը, որ ապաշրջափակեն կյանքի ճանապարհը, որ աշխարհում որևէ երկրում պատերազմներ չլինեն, որ աշխարհը մի օր դադարեցնի զենքի արտադրությունը և իհարկե համերաշխ ապրեն բոլորը։ Սա է հիմնական մեխը, որ Արցախի երեխաները պիտի ասեն։ Ստեփանակերտի «Մենք ենք մեր սարերը» հուշարձանի մոտ կես տարի տևող շրջափակման հետևանքների մասին ազդարարող պաստառներով երեխաներն են հնչող ելույթների և ուղերձների հասցեատերը, միջազգային հանրությունը, կյանքի ճանապարհը ապաշրջափակելու արցախցիների անվտանգությունը, սեփական հայրենիքում ազատ ապրելու իրավունքը ապահովելու եռալեզու կոչով շրջափակված Արցախից աշխարհին ավելի հասցեական միավորված ազգերի միջազգային մանկական ճգնաժամային հիմնադրամին ՅՈՒՆԻՍԵՖ-ին են դիմում արցախցի մանուկները։ Արդյոք աշխարհի մյուս երկրների երեխաների պես մենք իրավունք չունենք ազատ ապրելու։ Ո՞վ է վերջապես այս անտարբերության պատասխանատուն։ Ադրբեջանի հանցավոր քաղաքականության զոհը նաև 30,000 երեխաներն են։ Նրանց մանկությունը խաթարված է արդեն կես տարի տևող շրջափակման հետևանքով։ Բոլորի երազանքը կյանքի ճանապարհի բացումն է։ Այդպես բռնցկվում են հազարավորների ցանկություններն ու միասին ոչ ասում պատերազմին, Արցախի շրջափակմանն ու խախտված իրավունքներին։ Мы уже из-за этой 7-месячной блокады мы фактически оказались в тюрьме, в настоящей тюрьме, в которой невозможно ничего делать, ни поехать никуда, ни жить спокойной жизнью. Я серьезно, вор Арсахум лени хагагутсюн. Вор միշտաստեղի երեխանեն ուրախ լինեն և երջանիք լինեն։ Ինձ թվում է նման միջոցառումները ավելի շատ պետք է կազմակերպեն մեր մանուկների համար, որովհետև նրանք իրոք ոչինչ չեն տեսնում էս մեր գեղեցիկ Արցախում։ Ավելի շատ նման միջոցառումներ, որպեսզի մեր երեխաները գոնե ինչ-որ չափով մի բանից օգտվեն և ուրախանան։ 6 տարեկան Մարին Արցախի դրոշի գույներով է հյուսել վարսերն ու եկել մասնակցելու փոքրիկ արարողների համար կազմակերպած միջոցառմանը։ Ինքը բոլորին խաղաղություն ու կապույտ երկինք է մաղթում։ Անվը ճանապարհը պեսվի,
միշտ խաղաղություն լինի։ Հանց վերան ամը մարդիկ կապիջը կուչի տակապին։ Հունիսի մեկը նշում ենք երեխաների պաշտպանության միջազգային օր, բայց 6 ամիսը մեր երեխաները չունեն այդ պաշտպանությունը։ Ես մի բանն եմ կոչանում. աչք չդնենք ուրիշի ունեցվածքի, ուրիշի հողի, ուրիշի տարածքների վրա եւ թույլ տանք այդ հողում ապրող մարդիկ, հատկապես երեխաները, տեր լինեն իրենց իրավունքների։ Արարիչ բարեգործական հիմնադրամի կողմից նախաձեռնած միջոցառմանը մասնակցել են նաեւ հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը, հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Կարեն Սարգսյանն ու բարձրաստիճան Ալ Պաշտոնյաններ։ Պետական նախարարի գնահատմամբ աշխարհն անտարբեր է, բայց մենք նաեւ այս տարբերակով պետք է ցույց տանք, որտեղի ունեցող ողնան ընդունելի է եւ դատապարտման ենթակա։ Աշխարը պետք է հասկանա, որ աշխարի ցանկացած կետում մարդը մարդ է, երեխան երեխա է, բոլորն ունեն հավասար իրավունքներ եւ հավասար ազատություններ, եւ ցանկացած ոտնցկություն երեխայի նկատմամբ դա հանցագործություն է, անկախ նրանից, թե աշխարի որ կետում է դա տեղի ունենում։ Որ աշխարհի երեխաների իրավունքների պաշտպանության տեսանկյունից միջազգային հանրությունը մեծ անելիք ունի, փաստում է նաև Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Երեխաների իրավունքների ամենօրյա աղաղակող խախտումների մասին ՄԻՊ գրասենյակը բազմիցս բարձրաձայնել է, դիմելով նաև ՅՈՒՆԻՍԵՖ-ին։ Առայժմ անարդյունք։ Ես պետք է ցավալիորեն արձանագրեմ, որ աշխարհը այսօր ապրում է երկակի ստանդարտների ժամանակահատվածում եւ այն պաշտպանության մեխանիզմները, որոնք կիրառվում են այլ աշխարհի այլ հատվածներում, երբեմն մեզ համար անհասանելի են։ Մեր պայքարը նաև մեր երեխաների իրավունքների պաշտպանության համար անդադար պետք է լինի, հուսահատություն կամ վհատվել չպետք է լինի, որովհետև ի վերջո հաջողության հասնում է նա, ով շարունակում է իր պայքարը։ Այս երեխաները, որոնց մանկությունը խաթարված է արդեն գրեթե 3 տարի, միայն մեկ բարձ երազանք ու ցանկություն ունեն՝ խաղաղություն են ուզում եւ մանկան թոթով լեզվով սեր խոստովանում Արցախին։ Ես շատ եմ սիրում Արցախը։ Ուզում եմ խաղաղություն լինի։ Ուզում եմ ստեղ ապրեմ, ուզում վերապրիմ Արցախում։ Սիրում Արցախը։ Ես ուզում եմ բեկրև չինի մեր Ստեփանակերտում։ Էմբեր մեր երկիրը ամենալավ երկիրը ունի։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հարությունյան, Տիգրան Պետրոսյան, Օրլարատվական։ Այսօրվա համար այսքան ենք նախատեսել, ձեզ բարի գիշեր եմ մաղթում, մնացեք խաղությամբ։